ջան, երեխեք, լավ եք։ Լավ, դուք ոնց եք։ Ձեզ բարև եղբայր։ Նվիրեմ, նվիրեմ ձեզ սրան։ Իհարկե, ձեզ համար ենք բերել։ Հա։ Ով չստացավ, ով չստացավ։ Արեն ջան, վերցրու։ Լավ եք, ընկեր Փաշինյան։ Լավ եղբայր ջան, դու ոնց ես։ Հա, իհարկե։ Ահա։ Բարև, բարև, բարև։ Էս է քեզ։ Հա, իհարկե։ Կարելի է նկարվել։ Նիկոլ Փաշինյան, կարելի է նկարվել։ Հա։ Հա, իհարկե։ Սառել ենք, սպասել ենք, дай Бог вам здоровья, силы. Спасибо. Նկարել եմ Պետք է անեմ, պարոն վարչապետ։ Հա։ Ինչ պետք է անեմ։ Բարձրանամ ավտոբուսը բաժանեմ, թե ստեղ։ Մեր ժողովուրդ Նկարվենք էլի իրար հետ։ Всё։ Պարոն վարչապետ, մեր Չարենցավանի խումբն է, որ Ֆրանսիայում առաջին տեղ գրավել, ուղարկեց, մարմին էլի մի հատ։ Հա, գնանք, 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 գնանք։ Նկարվենք մի հատ։ Վալերը, հա։ Վարչապետը երբ է գալի մեր մոտ։ Նվիրեմ սրանից Վալերի ջան։ Մի հատ նկարվենք էլի։ Նկարվի։ Միշտ հարցնում ասում է, երբ է վարչապետը։ Ընդ պարում են, գնանք, գնանք։ Եկեք, հա։ Նկարվենք։ Ալո։ Բայց վիդեո եմ անում, ոչինչ, վիդեո եմ անում, ոչինչ։ Ոնց հարմար է, ոնց հարմար է։ Շատ ենք սիրում, что вы задумали. Շնորհակալ եմ։ Вы идете правильной дорогой. Спасибо большое. Բարև ձեզ, բարև։ Գել մի հատ։ Բարև։ Մի հատ։ Էս է քեզ։ Բարև։ Լավ եք, լավ եղբայր, լավ, լավ եղբայր։ Բարև։ Ֆրանսիայում առաջին տեղ գրավեց։ Էս անայ։ Մեր բանը, Աս պարային համույթն է։ Որը։ Աս, Աս։ Ղեկավարն ասեց, մտքովս անցել է, Աշխարհի ամենալավ վարչապետը։ Իհարկե։ Բարև, բարև։ Շատ ուրախ եմ։ Շնորհակալ ենք։ Շատ ուրախ։ Աղջիկ ջան, ինձ էլ կնկարես։ Սպասեք, ձեզ մի հատ նվիրեմ սրան։ Շատ ուրախ եմ, շատ հաճելի է ձեզ տեսնել այստեղ։ Ինձ էլ նվիրեք։ Հայաստան։ Ձեզ էլ նվիրեմ։ Իմ ձեռքով հագցրեն։ Շատ շնորհակալ եմ։ Շատ ապրեք, շնորհակալ ենք շատ, շնորհակալ։ Մի րոպե, դուր, եկեք, եկեք, մի րոպե, մի րոպե ձեզ սրանցից նվիրեմ։ Լևոն պահի։ Եկեք։ Ահա։ Էս ձեզ։ Էս ձեզ։ Էս ձեզ։ Էս ձեզ։ Շնորհակալ եմ, շատ գեղեցիկ ելույթ ունեցաք։ Բարև Գարիկ ջան։ Լավ ես, եղբայր։ Բարի գալուստ։ Շնորհակալ եմ շատ։ Լավ եք։ Լավ, փառք Աստծո։ Փառք։ Այն կողմը չի։ Այն կողմն է։ Ձեզ հետ, պարոն վարչապետ։ Հա, իհարկե։ Արտուր, Չէ, չէ։ Միջոցառում այնտեղ չի մե։ Ապա Ասեմ չենք բան գալու։ դե արդեն Լավ, ոնց ասեմ։ Էսա քայլելով կգնանք, ինչքան կշփվենք։ Ես եմ շնորհակալ, եղբայր։ Քո անունն ինչ էր։ Սյուզաննա։ Հա, Սյուզաննա ջան։ Էն մի նկար լավ չէր եղել։ Եկեք, եկեք երեխեք ջան, հա։ Խնդրեմ, կարելի է մի հատ նկարվել։ Հա, իհարկե, եղբայր։ Եկեք։ Ձեզ տվեցի այս բաներից։ Նկարի։ Մերսի։ Մի հատ ինձ ես կանես նկարել։ Սա մի հատ Հա, եկեք, երեխեք ջան, եկեք։ Եկեք, ուղղակի հերթով, հերթով որ նկարվենք։ Երեխեք, բա որտեղից եք իմացել, որ մենք գալիս ենք ստեղ։ Facebook-ից։ Հա? 11-ից։ Բա ինչ գիտեիք, Չարենցավան ենք գալու։ Գիտեք, 11-ից մինչև հիմա դուրս են։ Դե, դե լավ, հա, 11:30-ից մինչև հիմա։ 3-ից մինչև 4-ը ձեզ էի սպասում։ Հա, իհարկե։ Մենը չհասցրեցի գնացի 3-ի հետ եկա։ Գնացինք։ Գնացինք, գնացինք։ Կարեք սրանից, հա։ Հա, իհարկե, եղբայր։ Արի։ Արի փակցնեմ իմ ձեռքով։ Կարելի է նկարել։ Կարելի է նկարել։ Չնկարվեցինք բա։ Արի բա։ Բարև եղբայր, լավ եք։ Գնացինք։ Գնացինք։ Բարև ձեզ։ Մի րոպե, Արտուր ջան։ Ուրախ եմ շատ։ Լավ եք։ Շնորհակալություն, որ եկել եք։ Ես եմ շնորհակալ։ Տղեկ, ինչ կա, լավ եք։ Սպասեք, ձեզ սրանց նվիրեմ։ Լավ, փառք Աստծո։ Մերսի շատ։ Ոնց է դասեր։ Լավ։ Դպրոցական եք։ Որ դասան։ 10։ Հա, իհարկե։ Բայց կուրտկատ բարակ կհաստա, չի կպնի քեզ։ Արի, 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 իհարկե կտամ։ Ահա, այ այս բարակը ստեղ կկպնի արդեն։ Բարևել ենք։ Հա։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ում չենք բարևել, բարև ձեզ։ Բարև ձեզ, լավ եք, տրամադրություններ լավ է։ Բարև ձեզ։ Լավ եք, եղբայր։ Ինչ կա, Գևորգ ջան, բարև։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև եղբայր, բարև, սպասի նվիրեմ սրանից քեզ մի հատ։ Կուրտկետ հաստա, դու կկպցնես շորիդ։ Բարև եղբայր, բարի ծառայություն։ Հա, էսա դահլիճը։ Էսա դահլիճը։ Այսինքն հասանք, չէ՞ դե գոնե մի Էն կողմի վրա բա որ գնանք շատ չենք պտտվի։ Չէ, հետո ավտոբուսով եթե բան։ Չէ, ավտոբուսով չէ։ Սենց ոտքով կիջնենք, եկեք։ Բարև եղբայր։ Ոնց եք։ Ինչ տրա։ Կարացել եմ ստեղ հասնեմ, ուրեմն լավ եմ։ Որտե՞ց եք հասել։ Մոռացել եք։ Հա, չենք իջնում։ Արժնի ոչխար մորթողը ես եմ եղել։ Հա, եղավ եղբայր։ Դե հույս ունենք հաջորդ անգամ է որ Որն են հավաքվել։ Մեր գրասենյակի մոտակայքում է։ Դե գնացին, լավ, լավ, որ հավաքվել են գնացին։ Կներեք, ուղղությունները անկանոն փոխում ենք, բայց ոչինչ։ Բայց ոչինչ։ Եթե մարդիկ հավաքվել են, չենք կարա սպասեցնենք։ Բա հիմա էլի մրսում եք, գնացեք տուն արդեն։ Ձեզ տեսան տակացանք։ Դուք մեր պատվիրակներից եք, թե չէ։ Չէ։ Ձեր երկրպագուն եմ։ Հա, նկատի ունեմ։ Շնորհակալ եմ։ Ես էլ ձեզ եմ շատ սիրում, ես էլ ձեզ եմ շատ սիրում։ Դե նկատի ունեմ, այդքան սառել եք, ինչ եք էլ սառում։ Տեսանք արդեն, գնացեք տուն։ Բարև ձեզ։ Բարև եղբայր։ Բարև եղբայր։ Բարև ձեզ, տղեկ։ Բարև ձեզ, ձեզ չեմ բարևել։ Բարև ձեզ։ Լավ եք։ Լավ եղեք։ Բարև։ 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 Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև Փաշինյան ջան։ Բարև ձեզ։ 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 Ոնց է։ Նկարվենք հաճույքով։ Հաճույք։ Լավ եղեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Ուրախ եմ շատ։ Ահա։ Բարև ձեզ։ Պարոն Փաշինյան։ Ոնց եք։ Լավ ենք, Ուրախ դուք եմ ոնց շատ։ եք։ Շատ լավ։ Կարելի է ձեր հետ նկարվել։ Իհարկե կարելի է։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ, ես եմ շնորհակալ։ Եղբայր, բարև։ Լավ եք։ Լավ եղեք։ Երեխեք, լավ եք, նկարվել ենք իրանց հետ արդեն։ Եկեք, եկեք, քայլենք իրար հետ։ Բարև եղբայր։ Լավ եք։ Տղերք, բարև, լավ եք։ Եկեք ձեզ մի հատ այդ բանես դու։ Ես քեզ, ես քեզ, այս սենց մագնիսով կպնում եմ։ Բարև եղբայր։ Լավ եք։ Փառք Աստծո։ Հաճ։ Խնդրեմ, այնտեղ որտեղ գնում ենք, մեր գրասենյակն է։ Կարող եմ մի րոպեով մտնենք։ Հա, մտնենք։ Ինչքան է հեռուստեից։ Որտեղ որ ժողովուրդ է, Հա։ այդտեղ է էլի։ Բարև ձեզ եղբայր։ Բարև եղբայր։ Էս ինչ է։ Մարզադահլիճ է։ Սեփական է։ Բայց մարզադահլիճ։ Չէ, չէ, չունենք։ Կահույքի կենտրոն է։ Կահույքի կենտրոն։ Այն բանը մենք ուղարկեցինք նախագիծ նախահաշիվը Ինչի՞։ Ղազանի համար Ահա։ հիշում որ խնդրեցինք, այս մի տարուց ավել կանգնած է, ժողովրդի մեջ էլ մտածել կառավարությունը Լողավազանը սարքելու, բայց բայց Կսարքել մի են։ տարու կես Դե դա պրոցես ա, նախագիծ ա, բան ա, դա հո միանգամից չի լինում։ Կարող ենք մի հատ գոնե ֆունդամենտորին դա։ Չէ, դե նախ առանց նախագծի, նախ դա պրոցես ա, տենց պետքա Բայց ասել Ես միշտ էդ եմ ասում, չէ՞ որ մենք բան ենք անում։ Մենք որոշում ենք սարքենք ու գնում ենք միանգամից հիմքերը փորում, ոչ նախագիծ, ոչ բան, հետո դրա պատճառով հազար ու մի պրոբլեմ։ Պետք է հանգիստ բնակչության ասել տեղեկացրել են, որ հարկը սարքվել է, ընթացքի մեջ է, էլի։ Շատ լավ։ Բարև ձեզ, եղբայր։ Շնորհակալ եմ։ Լավ եք։ Երեխեք, եկեք, եկեք։ Հա, եկեք, արի եղբայր, արի։ Իհարկե կտամ, եկեք, եկեք, եկեք։ Բաց էս համար ենք բերել, բա ինչ կանենք։ Մի րոպե։ Ծոմ, ծոմ։ Դու ես ծոմը։ Ներեք, եսի ոնց կարանք կպցնենք։ Բա քեզ չտվի ես։ Հա, ոնց կարող կպցնենք։ Սպասի։ Ահա։ Այ սենց, այ սենց։ Բա քոնը ինչ եղավ, կորա։ Հա, այ տենց։ Էդ էլ կտաս քույրիկ ունես, աղբեր ունես։ Հա, Իմ պսի քուրիկ ունի։ շատ Իմ պսի քուրիկ։ Ժողովուրդ, բարև ձեզ, բարև ձեզ։ Էս ինչ լավ շենք ա, ինչքան բալկոն կա, բոլորից նայողներ կան։ Լավ եք։ Շնորհակալ ենք շատ, ուրախ ենք։ Բարև ձեզ, ժողովուրդ, այ ժողովուրդ, բարև ձեզ։ Մի հատիկ արեք դա։ Հա, հա, հա։ Երեխեք ջան, արդեն հա, Մի հատ կտակ ընկերոջս։ ուրա ընկերը։ Ես իրանց էլ մի հատ Ահա։ Ում որ չեմ տվել, սկզբից չեմ տվել։ Ահա, էս էլ քեզ։ Ահա, բայց բոլորդ կկրեք, այդ տեսնում եք, չէ՞ հեռուստացույցը, որ ես ամեն օր սրանից կրում եմ։ Դուք էլ ձեր տենց կդնեք, կդնաք, կգնաք դպրոց եւ այլն եւ այլն։ Հա, եղբայր, հա։ Երեխեք ջան, Սիրուն կանգնեք։ Սենց գիտեք դուք սրտիկան։ Դե դե արեք, դե արեք, դե արեք։ Կարեք ումով էլ նկարեք։ Մի հոգի Դուր ես քոնով կնկարեմ, դուր, դուր։ Դե մի հատ բոլորով նայում ենք։ Ահա, դե սրտիկ արեք։ Ապրեք շատ, ապրեք։ Վարչապետ, մեր քաղաքի համար լավ բաներ անեք, այս ասֆալտ, մասֆալտի հարցը։ Կանենք, անում ենք, եղբայր։ Ինչքան սուբվենցիա կա քաղաքում։ Այս տարի ասֆալտի սուբվենցիաներ ունենք, մոտավորապես 600 Ինչքան է սուբվենցիա։ Րոպեին 170 միլիոն մի հատ ներքևը։ Չէ, ընդհանուր փաթեթը 26 թվի ինչքան է սուբվենցիա։ 26-ին դե նոր ենք սկսել, մոտ 400 միլիոնի չափով։ Իսկ անցած տարի ինչքան է Հիմա շարունակում ենք, անցած տարի 800 միլիոն էր, 800 միլիոն էր, երկու մանկապարտեզ։ Բա Վարդենիսի բանի թվերը ոնց էր այդքան մեծ, ես չեմ հասկանում։ Հայաստանին մեր մարզում երևի ամենափոքրն է։ Մենք մեր ֆոնդային բյուջեի մի քիչ Հա։ քիչ է, բայց 800 միլիոնից երկու Խոշորանալ տեղ ունի Չարենցավան, թե չի։ Երկու մանկով։ Արդեն ինչքան պետք է խոշոր։ 864 միլիոնով էր երկու մանկապարտեզ վերջացնենք ես։ Հա, շատ լավ։ Ու Չարենցանը դառնում է մանկապարտեզներ լրիվ։ Հա։ Չէ, մի հատ սարքել ենք Միջնո թաղամասը։ Շատ լավ։ 47 հատ բարձր շենք։ Բարև ձեզ, բարև ձեզ ժողովուրդ։ Թաղամասում Բարև ձեզ։ 47 հատ։ Բարև ձեզ, ձեզ բարև ելնեն։ Բարև։ Միկրո թաղամասում որ ասել էի, ես 47 հատ բարձր շենք կա, դե մանկապարտեզ չկա, ներկայացրել ենք։ Իսկ լողավազան նախագիծը ինչ։ Բարև ձեզ։ Հա։ Լավ, դուք լավ եք։ Լավ, մերսի։ Հա։ Ուրախ եմ շատ։ Ծանոթ է։ Ուրախ եմ շատ, շատ ուրախ եմ, եղբայր։ Շատ ուրախ եմ։ Հա, տանենք։ Իմ պապին ձեզ է սպասում։ Որտե՞ է պապին։ Ներքևը խանութում մրգերի։ Բարև ձեզ, ոնց եք։ Ես գրասենյակի աշխատողն եմ, ճիշտ ասած, ժողովուրդը Կամանց երեխեք։ Զգույշ, զգույշ, զգույշ։ Ասում ես որտե՞ է պապին։ Այնտեղ մեր մրգերի։ Շատ է հեռու։ Չէ, այստեղ է հենց։ Հա։ Հայ փոստից մի քիչ ներքև։ Հա ջան։ Ինչի՞ց։ Մա որ քաշում, մալադես, բա տենց բարակ մարակ ու տենց սամբոյից կարում ես չեմպիոնություն անես, ապրես շատ։ Ես էլ երգի։ Շատ ապրես։ Առաջին տեղ եմ բռնել։ Շատ ապրես։ Ինչ ես երգի։ Իտալերեն երգեմ։ Երգի։ Di Spagna sono la bella, regina son dell'amor. Tutti dimmi con la stella, stella di vivo splendor. Di Spagna sono la bella, regina son dell'amor. Tutti dimmi con stella, stella di vivo splendor. Ah, stretti, stretti nell'estasi d'amor. La spagnola sa amar così, bocca e bocca la notte di stretti, stretti nell'estasi d'amor. La spagnola sa amar così, bocca a bocca la notte di. Շատ ապրես, շատ ապրես։ Բա ո՞վ է քո դասատուն։ Նարեկ Վարդանյանը։ Երգի, վոկալի դասատունն ո՞վ է։ Նարեկ Ստեղ, Վարդանյանը։ ստեղ, թե Հա։ Երևանում։ Օպերայի երգիչ է ինքը։ Շատ լավ, շատ ապրես։ Քեզ մեծ հեռանկար է սպասվում։ Կպարապես շատ, աշխատի եւ կեն։ Նկարվենք, եղբայր, նկարվենք։ Ինչ է։ Նկարեք։ Արի։ Արի, եղբայր, արի։ Չենք նկարվել մենք։ Գնացինք։ Պարոն Փաշինյան, Հաջան։ գիտեք, չէ, ես էլ Վայ, զգույշ, զգույշ։ երգի գնում, Հա, կարաս ուզում եմ երգ։ հայտնի երգիչ դառնամ։ Ճիշտ, լավ ես մտածել, շատ լավ բան ես որոշել։ Հա։ Դու էլ կերգես մի հատ։ Չէ։ Պատրաստ չես։ Լավ, հաջորդ անգամ։ Ես նոր եմ երգից գալի, ես ասում։ Շատ լավ, շատ լավ, շատ լավ։ Վայ, զգույշ, զգույշ, բարև ձեզ։ Բարև ձեզ, ոնց եք։ Ինչի համար եք շնորհակալ։ Ես եմ ձեզ համար շնորհակալ։ Լավ վերաբերմունք։ Մեր խանութն է։ Շնորհակալ եմ։ Մենք ուրիշ տեղ չունենք գնալու։ Բարև ձեզ։ Բա որտե՞ղ է մեր գրասենյակը։ Հեն այդ կապուտ բաներով, էդի մեր խանութն է։ Հա, հեսա կմտնենք պապին է կտեն։ Գնում ենք պապին տենանք։ Պապին սպասում է։ Պապին սպասում է, գնում ենք պապին տենանք։ Բարև եղբայր։ Բարև։ Հա։ Բեր մի հատ նվիրեմ քեզ սրան։ Շնորհակալություն շատ։ Չէ, մուտքով կբարձանանք, էն մյուս մայթով կբարձանանք։ Բարև ձեզ, երեխեք։ Ալու։ Հեսա մեր խանութը։ Պապի, պապի։ Պապի, պապի, խապարա։ Բարև եղբայր, լավ է։ Հեսա Նիկոլ Փաշինյան, հենա պապին։ Ուրա պապին, պապին ով է։ Որ խնդրեմ իմ ընկերներին կտաք։ Հա, էսա եղբայր։ Ուրա պապին, ով է պապին, դուք եք։ Ոչ, ոչ։ Դուք եք պապին։ Այո։ Ուրախ եմ, շատ լավ թորնիկ ունեք։ Աստված քեզ հետ լինի։ Շատ լավ երգում է, շատ լավ երգում է, շատ լավ։ Ով էր ուզում այդ բանից, այդ Էս քեզ, էս ձեզ, էլում, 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 ով չուներ։ Ես չունեմ։ Մի րոպե։ Էլ։ Ներեք, իսկ էս ինչի համար է։ Որ կրենք մեր վրա, Հայաստանի սիմվոլն է։ Հա, հա, խնդրեմ։ Թող գան իրանք, ես կտամ։ Հանեցեք ներս։ Էսա, էսա երեխեք հետ նկարվեն։ Մի հատ էլ իմ հետ։ Պապի ջան, արի նկարվի։ Մի հատ էլ։ Պապիկը պիտի նկարվի, ասում։ Մի հատ էլ իմ հետ։ Հա, էսա, էսա, էսա։ Տեսար ով եկավ, տեսար, վերջապես եկավ։ Մի հատ պապին, ես դուք։ Հաճույքով, եղբայր։ Ասեք։ Մի հատ նկարեք, էլի։ Արի, Ազի ջան, դու նկար։ Արի մեղմ ջան, Արի ես քեզ, սպասի կպցնեմ։ Այ սենց։ Արի։ Ահա, էս է քեզ։ Մի հատ մտնեմ, բարևեմ, տատին, հա։ Դուք է տատին եք։ Ուրախ եմ շատ։ Մենք էլ ենք ուրախ, շատ։ Լավ եղեք։ Հաջողություն ձեր գործերին։ Աստված ձեր բալեքը պահի։ Բոլորիս։ Խաղաղություն, ոնց որ բերել ես Էս էլ ձեր խանութին հաջողություն։ Մի հատ էլ մամային։ Շատ շնորհակալ Մի եմ հատ էլ ձեզ։ մամային, էս էլ ձեզ։ Բա պապիկին։ Մի հատ էլ պապիկին, հա, էս էլ պապիկին։ Շնորհակալություն։ Աստված ձեր հետ, Աստված ձեր հետ։ Շնորհակալություն։ Կարանք մեր խանութը գնանք։ Ձեր խանութը որ է, եթե հեռու չի, Չէ, այն հետևն է։ արդեն չենք հասցնի։ Խաթես կտաք ինձ։ Հա, իհարկե, եղբայր, այս սպասի փակցնեմ։ Էսա։ Տոր։ Ահա։ Էս սենց կպցնենք։ Էս սենց կպցնենք։ Ահա, ով չուներ։ Մի հատ աղջիկը։ Այս էլ դու տարտուր էդ աղջիկը։ Էս էլ քեզ։ Էս էլ քեզ։ Հաջո, բարև եղբայր, լավ ես։ Դուք ոնց եք։ Լավ։ Ձեր ողի եթերը տեսացի, կանգնած ձեզ բարևեմ։ Շնորհակալ եմ, եղբայր, շնորհակալ եմ։ Ինչ ենք անում։ Հեսա մի քիչ մնաց, այն խանութի կողքը։ Բարև ձեզ, տղաներ։ Լավ եք, էս ձեզ։ Էս ձեզ։ Բարև ձեզ, ոնց եք, էս ձեզ։ Եկել է լայվը կարաս ան։ Էս էլ քեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Լավ եք, ուրախ եմ, շնորհակալ եմ շատ։ Էս էլ ձեզ։ Էս ինչ ես արել ձեռդ։ Ոչ հիմա։ Հաջա։ Փոխեցի, ուզում եմ երգել։ Երգի, եղբայր ջան, երգի։ Արվան վարդերն անեջան բուսուցել են, շամամ շուշան սոնեջան հասուցել են, գիշեր ցերեկն անեջան կանչեմ կուլամ, կորյուն բալես սոնեջան կորուցել եմ, կորուցել եմ։ Խելքս միտքս տարավ գնաց, վարդս պոկեց առավ գնաց, սրտիս յար չունիմ, վերքիս ճար չունիմ։ Խելքս միտքս տարավ գնաց, վարդս պոկեց առավ գնաց, սրտիս յար չունիմ, վերքիս ճար չունիմ, վերքիս ճար չունիմ։ Շատ ապրես։ Ապրես, որ հաղթահարեցիր, շատ լավ ես երգում։ Կշարունակես տենց պարապել։ Ընկեր Սադոյանի մոտ էր երգի գնում։ Ապրի ընկեր Սադոյանը, շատ լավ աշակերտ ունի եւ աղջիկն է Սադոյանը։ Շատ լավ է։ Շատ ուրախ եմ։ Տղաներ, բարև ձեզ։ Լավ եք։ Եկեք ձեզ նվիրեմ սրանցից։ Էս որտեղից եք գալիս, ուր եք գնում։ Շատ ապրեք, շատ ապրեք։ Լավ եք խաղում։ Լավ եք պարապում։ Շատ ապրեք։ Պարոն վարչապետ, ինձ էլ կտաք։ Ժորժ ջան, բարև ձեզ։ Իհարկե։ Իհարկե։ Հա, ձեզ տեսել եմ արդեն։ Ձեզ տեսել եմ արդեն։ Երեխեք, եկեք ձեզ սրանից նվիրեմ։ Էս մեկ։ Էս ինչ ես պահել, էս ինչ ատրճանակ ես պահել ծոցդ։ Հեչ, էսի միամիտ ա մնացել։ Ընկերոջինս ան։ Անգամ։ Հա ջան։ Մի հատ է կտաք։ Իհարկե կտամ։ Մերսի։ Գնացինք։ Բարև ձեզ։ Բարև եղբայր։ Լավ եք, լավ են գործերը, լավ եղեք։ Բարև ձեզ։ Լավ եք։ Գործերը լավ են, բարև ձեզ։ Լավ եք։ Փառք Աստծո, փառք Աստծո։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Լավ եք, գործը։ Մի երկու բառով խոսք ունեի։ Համեցեք, համեցեք։ Մենք ստորագրահավաք ենք շատ հավաքել։ Ինչի առիթով։ Մեր անձնագրային սեղանը, խնդրանքս, աղաչանքս։ Ախր անձնագրային սեղանը, բանը, շրջիկ մեքենա կա, գալիս է այդ հարցերը լուծում է։ Փաշինյան, խնդրում եմ, մենք ի ծնե քաղաք ենք։ Այդ Բայց դա պլյուս մեր 5 մեր հիմա հինգ գյուղերը, կներեք, տեսեք, ու մի մենք 3000, տեսեք, 4000 տեսեք, մեր հիմա արցախցիները, քույրեր ու եղբայրները։ Տեսեք, բիոմետրիկ անձնագրերի համակարգ է մտնում, ամբողջ համակարգը փոխվելու է։ Ընդհանրապես պասպորտ սեղան հասկացությունը վերանալու է ամբողջ հանրապետությունում եւ լինելու է բիոմետրիկ անձնագրեր, ամբողջը դուք դիմելու եք բան առցանց համակարգչով եւ այլն եւ այլն։ Այսինքն համակարգը Մեկ էլ մեծ խնդրանքս, ոնց որ ես իմ տղուն կխնդրեմ, իմ Համեցեք, տղի համեցեք։ տարիքին եք դուք։ Ու մեր միակ կինոթատրոնը, որ մենք զրկված ենք, մեր ամբողջ ազգաբնակչությունով զրկված Ներկայացնում ենք։ եի ես, պարոն վարչապետ։ Կինոթատրոնը Ու էլի Կինոթատրոնը պիտի ներդրող գտնենք։ Կինոթատրոնը պիտի ներդրող։ Հա? Մի հատ մենք այդ բաները, մեր հայկական Դե մի հատ նայենք, համեցեք, համեցեք։ Դուք եք կպցրեք, էլի։ Էս էլ ձեզ։ Մի հատ էլ ինձ դուր, լավ, որ սա ուզում եմ։ Դրա մասին ինչ Կմտածենք։ Գնաս այն լրագրողը տենում է, իրան ինչքան մարդ չի ճանաչում, Չարենց Ավանում։ Բարև ձեզ, բարև եղբայր։ Ինչպես եք։ Նորմալ, դուք ոնց եք, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ժորժ ջան, բարև ձեզ, բարև ձեզ, ոնց եք, ոնց եք, լավ եք, տրամադրություններդ լավ է։ Վարչապետունը կաշխարե չէ, ո՞ց։ Լավ, դες կարող ենք նկարել։ Իհարկե։ Ես էլ կողն եմ։ Շնորհակալ եմ, եղբայր ջան։ Բարև ձեզ, տղաներ։ Լավ եք։ Տրամադրություններդ լավ է, ձեզ նվիրեմ մի հատ սրանից։ Ես եմ շնորհակալ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, Ժորժ ջան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ եք, տրամադրություններդ լավ է։ Արտուր, դեռ շատ պիտի գնանք։ Բարև ձեզ։ Լավ եք, եղբայր։ Երիտասարդությանը սրանից նվիրում ենք։ Ճիշտ է, դիտողություն ընդունում եմ։ Եղբայր, ես էլ ձեզ։ Դուք էլ եք երիտասարդ, այո։ Դուք էլ եք երիտասարդ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Մեզ բոլորիս հաջողություն, ես էլ ձեզ։ Առաքել ջան, բարև։ Բարև ձեզ, տղաներ։ Լավ եք։ Ձեզ սրանից նվիրեմ մի մեղ։ Լավ եղեք։ Իհարկե, եղբայր ջան։ Իհարկե, եղբայր ջան։ Բարև ձեզ, ժողովուրդ ջան։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Լավ եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Լավ եք, տրամադրություններդ ոնց է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Տրամադրություններ լավ է։ Շատ լավ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Տրամադրություններ լավ է։ Լավ է։ Իրար հետ կոճարի են բարի, իմացի։ Շնորհակալ եմ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, մի հատ ինձ դու։ Մի հատ քեզ սրանից նվիրեմ։ Այ, էս էս եմ։ Բարև եղբայր ջան։ Լավ եք։ Լավ եմ, ես լավ եմ։ Լավ եղեք, լավ եղեք։ Լավ եղեք։ Պապան մաման գիտեն որ ստեղ ես։ Հա, թե չգիտեն։ Բարև ձեզ, ժողովուրդ ջան։ Ում չեմ բարևել, բարև։ Ում չեմ բարևել։ Էս այս ժողովրդին բարևեմ։ Ում չեմ բարևել։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Արի եղբայր, մի հատ նվիրեմ քեզ սրանից։ Արցախը Հայաստան է, պարոն Փաշինյան, գիտեք։ Ինչ եք Ձեր ասած Ղարաբաղյան շարժումը Այո։ շարունակվում է, որովհետև Չի դուք շարունակ։ 2022 թվականի հոկտեմբերի 6-ին գնացիք եւ հայտարարեցիք, որ Արցախը Ադրբեջանի տարածքային մաս է կազմում, եւ դուք դրանով դավաճանեցիք Արցախի ժողովրդին։ Ոչ, Եվ մենք ձեր դրանով չենք պատճառով 2023 թվականի սեպտեմբերի 19-ին Արցախում տեղի ունեցավ մեկ օրյա պատերազմ, եւ որի պատճառով Արցախի մեր հայրենակիցները ստիպված եղան լքելու Արցախը, որի պատճառը դուք եք։ 2018 թվականին դուք հայտարարեցիք, որ Արցախը Հայաստան է եւ վերջ։ Խաբեցիք ինձ եւ իմ նման հազարավոր մարդկանց, ովքեր եկել էին, դուրս էին եկել Սերժ Սարգսյանին ուղղակի իշխանությունից հեռացնելու համար։ Իսկ դուք խաբել եք ինձ։ Ավարտեցիք։ Չեմ ավարտել։ Բա ինչքան եք Դուք դեռ խաբել շարունակել։ եք ինձ։ Ինչքան եք 2022 դեռ թվականի շարունակել։ սեպտեմբերի 14-ից Նկատի ունեմ, ես 16-ին հնարավորություն ունենալու եմ Դուք արձագանքել։ ունենալու եք հնարավորություն, Ահա։ պարոն Փաշինյան։ Դե ասեք, ես։ Դուք 2022 թվականին էլ հրահրեցիք ձեր պատճառով, հենց հիմա Ադրբեջանի զինված ուժերը նստած է Սև լճում եւ նստած է Վարդենիսում։ Դրա պատճառը էլի դուք եք։ Դուք դավաճանել եք Հայաստանի ժողովրդին, դուք դավաճանել եք հարյուր հազարներով դուրս եկած մարդկանց, ովքեր հավատացին, որ դուք իրոք իշխանափոխություն եք անելու եւ Արցախը պահելու եք։ Դուք Արցախը վաճառել եք։ Ավարտեցիք։ Ավարտեցի։ Ուրեմն մեր կառավարությունը Ղարաբաղի համար արել է ամեն հնարավորը։ 2023 թվականին, երբ որ 2022 թվականին եւ 23 թվականին, երբ որ իշխանափոխություն էին անում Ղարաբաղին եւ ասում էին, որ հիմա տեսեք ինչ ենք անելու։ Ես նախորդ օրը ազգային ժողովում էլ եմ դրան անդրադարձել։ Բա տոնում էին իշխանափոխությունը այդ մարդիկ։ Մենք Ղարաբաղի մեր գործընկերներին ցույց ենք տվել ճանապարհը եւ նույնիսկ որոշակի Ո՞ր ճանապարհը, այս ասեմ, բանակցային սեղանի շուրջ նստելու եւ այնպես անելու, որ մարդիկ Հայաստանը, մի րոպե, ներողություն, Պարոն Փաշինյան, դուք հիմա ապատեղեկատվություն եք մի տարածում։ րոպե։ Դուք 2021 թվականին գալով իշխանության, Ես ձեր ընտրական, երբ որ 21 թվականին 21 ընտրություն է եղել, դուք ձեր ընտրական ծրագրում մի րոպե ներկայացրել եք, որ դուք Ղարաբաղի անվտանգության երաշխավորն Տիկին, եք։ Դուք ձեր խոսքը չեք կատարել։ Ու Ոչ, հիմա դուք ասում եք սխալվում եք, պատերազմ է դուք լինելու։ սխալվում եք, դուք սխալվում եք։ Մի րոպե, մի րոպե, հանգիստ, հանգիստ։ Լռեք, ես ինքս ոտքեր ունեմ եւ կամք Հանգիստ։ ունեմ ի տարբերություն ձեզ։ Մի րոպե։ Մի րոպե, մի րոպե, էլի, մի րոպե։ Մի խոսեք։ Մի րոպե։ Դե ես լուր լսեցի ձեզ։ Դուք խոսեք, Դուք էլ մնացածը չխոսեք։ 5 րոպե լուր կլսեք, ես ձեզ Իհարկե կպատասխանեմ, դուք լսում եմ։ կգնաք, ես էլ կգնամ։ Լսում եմ։ Ուրեմն 2022 թվին էլ դրանից հետո էլ մենք բոլոր պայմանները ստեղծել ենք, որ เป զի ձեր ասած խնդիրները լուծվելու հնարավորություն ունենան։ Ոչ մի կառավարություն Ղարաբաղի համար այնքան չի արել, ոչ ֆինանսական, ոչ տնտեսական, ոչ մնացած բոլոր առումներով։ Երբ որ Քոչարյանը եւ իր կողմնակիցները Ղարաբաղում իշխանափոխություն էին անում, Քոչարյանը, Սարգսյանը, մյուսները իրանց կողմնակիցները եւ ասում էին՝ «Եվ մենք հիմա» Քոչարյանի եւ Սերժ Մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե, դուք 5 րոպե սպասելու եք։ Մի րոպե։ Շիր Սամոյի Սասնա ծռերը Վարչապետներից ինչ եք դրել ասում։ Մի րոպե, դուք սպասելու եք թե չէ։ Ես Հայաստանի Մի րոպե, տիկին, ներողություն, ձեր ազգանունը, ձեր ազգանունը ինչ է։ Ասեք, որը Ձեր ազգանունը։ Իմ ազգանունը ինչի համար։ Որ ուզում եմ դիմեմ ձեզ, տիկին, լավ։ Տիկին Արմինե։ Տիկին Արմինե, ուրեմն լսեք։ Երկրորդը, Ես ինչ որ ասել եմ, ես իմ ասածի հետևից գնացել եմ եւ ես արձանագրել եմ, որ Ղարաբաղյան շարժումը ինքը իր էությամբ եւ բնույթով թակարդա Հայաստանի պետականությունն ու անկախությունը թույլ չտալու համար։ Եւ ես մի րոպե, չէ, լսեք, ինչ որ ես ասում եմ, ոչ մի նորություն չեմ ասում։ Ես ուղղակի ի հարգանս ձեզ, նաև չեմ ուզում ձեր ասածը անարձագանք թողեմ, բայց ես հիմա ինչ որ ասում եմ, ես տասնյակ անգամներով ազգային ժողովի ամբիոնից, հարցազրույցներով, իմ ուղիղ եթերներով ասել եմ, թակարդ էր, որպեսզի Հայաստանը որպես պետականություն չկայանա։ Ես 2022 թվականին ճանաչել եմ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, որովհետև չընդհատեք, չընդհատեք։ Ես ձեզ լուռ լսել եմ, լուռ լսել եմ, չընդհատ։ Ես Հայաստանի տարածքային ամբողջականությունն եմ ճանաչել, որովհետև մենք պարտավոր ենք Հայաստանի տարածքային ամբողջականությունը ճանաչել։ Եվ Ղարաբաղի շարժումը, այո, ասում եմ, թակարդ ա եղել մեր բոլորիս համար, եւ մենք այդ բոլորի թակարդի, բոլորս այդ թակարդի մեջ ենք եղել, ինձնից սկսած մնացածներով շարունակած։ Եվ ես հպարտ եմ, որ այդքան ուժ ունեմ մեր ժողովրդին այդ թակարդից դուրս բերելու։ Եվ երբ որ ասում եք այսօրվա հանդիպումը, մյուս այսօրվա, նախորդ օրերի հանդիպումը ցույց է տալիս, որ ժողովուրդը համաձայն է դրա հետ եւ ժողովուրդը երջանիկ է, որ այդ մի րոպե, մի րոպե, չեղավ։ Տիկին, չեղավ, չեղավ։ Չէ, մի րոպե։ Լսեք։ Դուք չեք, լսեք, լսեք։ Դուք լսեք, դուք ներկայացնում եք, դուք ներկայացնում եք միայն ձեզ։ Դուք ներկայացնում եք, իսկ ես ներկայացնում եմ Հայաստանի Հանրապետության ժողովրդին։ Եվ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը Ղարաբաղի շարժման թակարդից դուրս է եկել։ Շնորհակալություն։ Գնացինք։ Դա ուղարկած է։ Հա, չէ, նորմալ է, մարդը խոսում է, պետք չի հուզվել։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ ջան։ Բարև ձեզ։ Դու էլ ստեղ ես, Մռուտ ջան։ Ստեսություն, որ Փաշինյան։ Ստեսություն։ Գնա պապա մաման չանհանգստանա։ Դու պատասխանեցի ես արդեն բոլոր հարցերին։ Շատ Ես եկել եմ հարց եմ տալիս։ Ես Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, լավ եք։ Էս էլ քեզ, էս էլ քեզ, էս էլ քեզ, եղբայր։ Բարև եղբայր ջան, բարև ձեզ, էս էլ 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 ձեզ։ Երեխեք, իրան չենք տվել, իրան, էս էլ ձեզ, էս էլ քեզ, եղբայր ջան։ Բայց խնդրում եմ խնամքով կկրեք, խնամքով եւ հպարտությամբ, որովհետեւ սա ձեր պետությունն է, սա ձեր պետության եւ հայրենիքի սիմվոլն է։ Ուրախ եմ շատ։ Ուրախ եմ շատ, լավ եղեք։ Արտուր, եկեք դուրս։ Ինչ, ուր ենք գնում։ Գրասենյակը մի րոպե։ Հա։ Սպասեք, երեխեք ջան, սպասեք։ Մերսի։ Բարև ձեզ։ Հա ջան։ Բարև ձեզ։ Ուրախ եմ շատ։ Սիրադիրյան Կարնեն եմ։ Ես Ուրախ եմ շատ։ Եկեղեցում էլ մոտեցայ։ Ուրախ եմ շատ։ Եկեք սրանց ձեզ նվիրեմ։ Մի հատ էլ ամուսնուս տվեք։ Մի հատ էլ- Քանենք Երևանից եմ եկել, հասել որ ձեզ տեսնեմ։ Շնորհակալ եմ շատ, շատ շնորհակալ եմ։ Լինելու Լավ եմ է։ ձեր վստահված անձը։ Շնորհակալ եմ շատ։ Աշխատում եմ ձեր Հա, համար։ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Պարոն վարչապետ, պարոն վարչապետ, մի բան էլ հարցնեմ էլի տես։ Ուրեմն բանը հող ունեմ, սեփականաշնորհը։ Բարև եղբայր։ Լավ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, եկեք ձեզ սրանից նվիրեմ։ Մենք հեսա ձեր հետ մեկ մեր գրասենյակից Նկարվենք։ Հա, բարև ձեզ եղբայր։ Պարոն վարչապետ, նկարվենք մի հատ։ Բարև եղբայր, էս է քեզ։ Դավիթ, չնկարեցիր այսքան ժամանակ։ Մի հատ տվեք էլի։ Չի լինում խոսել ես միջավայրում, հետո մի առիթ։ Ալենին ասեմ, ձեզ կասի, հա, ինչ։ Հա, հա ջան։ Հա։ Բարև եղբայրներ։ Շնորհակալ եմ շատ։ Ես ում չեմ տվել սրանից։ Վերցրեք, վերցրեք։ Վերցրեք, բայց խնամքով կկրեք եւ հպարտությամբ կկրեք, որովհետեւ Չկա։ Ինձ չեք տվել։ կա, ոնց չկա, տես։ Պարոն վարչապետ, բայց ասեմ էլ խնդրում եմ։ Հա, ասեք։ Հողը սեփականաշնորհում է, 4 բոլորը սեփականաշնորհում է։ Ահա։ Արենտս 6000 մետր ընկնում է տեղ։ Ոչ մի կերպ չեն սեփականացնում։ Բա սենց ոտի վրա ես ոչ հասցե կհիշեմ, ոչ անուն կհիշեմ։ Սիրադիրյան Չեմ Կարեն հիշի։ կհիշեք։ Հա, բայց լավ, Կհիշեք։ փորձենք հիշել, փորձենք հիշել։ Խնդրեմ, Շատ շնորհակալ եմ։ Ես եմ շնորհ, բայց կարող է մոռանամ, էլի կներեք։ Ալենին ասեմ, ձեզ հիշացնի։ Ախր սենց ոտի վրա։ Հա, ավտոբուսը բերեք նստենք գնանք։ Հա ջան, հա ջան, տուր։ Ես ձեր հետ գիտեք ինչքան եմ քայլել, պարոն վարչապետ։ Հա, երեխեք ջան, արդեն ուշանում ենք։ Բարև ձեզ, բարև։ Չէ, պարոն վարչապետ։ Ժողովուրդը պետքա որոշի, մենք չենք որոշողը։ Մերսի դե շատ։ Ես եմ շնորհակալ։ Արտուր, Արտուր, էլ գրասենյակ մտնելու իմաստը ո՞րն ա։ Հա, բայց գրասենյակ մտնելու իմաստը ո՞րն ա, ժամանակ չունենք, գնանք։ Բարև եղբայր ջան։ Քեզ տվել եմ սրանից։ Դե գնաց։ Երեխեք ջան, մի հատ նվիրեմ ձեզ սրանից։ Խնդրեմ, խնդրեմ, եղբայր։ Հա, իհարկե։ Մի րոպե սպասեք, ես նկարվեմ ստեղ։ Ժողովուրդը, հա, ժողովուրդը թող ավտոբուս նստեն, ես դες։ Ուսանող եք դու։ Դպրոցական։ Մի վայրկյան նկարվում նոր։ Ես ձեզ, սպասեք, ես ձեզ հագցնեմ։ Իրոք։ Հա, իհարկե, չեմ տվել ձեզ։ Իհարկե։ Հա։ Մի րոպե, ես էլ տենց անեմ ուրեմն։ Շնորհակալ։ Լավ եղեք, հա։ Բարև, իհարկե, մի հատ նվիրեմ եղբայր քեզ սրանից։ Հա ջան։ Սպարապետի համար բանաստեղծություն եմ գրել, ես գիտեմ, որ մեր Շատ լավ, շատ լավ, շատ լավ, շատ լավ։ Ժողովուրդ ջան, կներեք, մենք արդեն պետք է գնանք միջոցառման, լավ եղեք։ Նկարվի, եղբայր ջան, նկարվի։ Ո՞վ է նկարում, բայց։ Էս նարեկ վերցրու։ Պարոն Փաշինյան, մենք նկարվենք իրար հետ։ Նկարվենք։ Ո՞վ է նկարում, բայց եղբայր։ Անուարի նկարի մի հատ։ Ինչի՞ ես բաժանում, պարոն Փաշինյան։ Հայաստանի սիմվոլն է։ Կայնի, հələ մի հատ կայնի։ Նկարվեցի։ Հələ մի րոպե չեմ նկարվել ես։ Ժողովուրդ, արդեն ուշանում ենք, էլի պետք է Այ մի գնանք։ վայրկյան։ Արա, այս է Մերսի շատ, հաջողություն։ Նկարել ա ոնց Հա, որ։ Մարգարիտ, հետո փոխանցես ինձ։ Հա։ Ապեր, Աստված գործերից հաջողություն։ Շնորհակալ եմ, եղբայր։ Իմ գործերը ձեր գործեր։ Միկրոֆոն ա վրես, բան չասես, վտանգավոր բան չասես։ Սաղին վերացրա։ Հա, վտանգավոր Սաղին բան վերացրա։ չխոսաս։ Արի։ Մի րոպե, մի րոպե, մի հատ էլ։ Սաղին վերացրա։ Ձեզ չեմ նվիրել, չէ՞։ Այստեղ։ Այստեղ։ Այս ինչ երենք, հա։ Երեխեք, գետնին չգցեք։ Դրանից մի հատ էլ տուր էլի։ Մի վայրկյան, մի վայրկյան։ Եկեք։ Դրանից մի հատ էլ։ Մի հատ։ Մենք էլի նկարվենք։ Արա, երկու հատ տուր։ 13 Բա ինչ ես ան, կտաս դե մարդկանց, մոտը չպահես, կտաս ուրիշների։ Մի հատ էլ կինոջս կտա, եկել Փաշինյան հեսա։ Եկեք, եկեք։ Մի րոպե հետո։ Պարոն Փաշինյան, Հա, ձեզ նվիրեմ։ Մի վայրկյան կներեք։ Հա։ Հա ջան։ Մի վայրկյան էլի։ Շնորհակալ եմ շատ։ Ժողովուրդ ջան, կներեք, արդեն պետք է գնանք։ Շնորհակալ ենք շատ։ Շնորհակալ եմ։ Առայժմ։ Ահա, էս էլ մեր Չարենցավանի շրջագայությունը։ Էս էլ Չարենցավանի շրջագայությունը։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։